Դառնում եմստեղ հնչած կարծիքներին, նախ ներկայացնում եմ կարծիքը Տիկին Գրիգորյանի վերաբերյալ։ Տիկին Գրիգորյանը բարձր բարևարկություն ունեցող եւ բարձր պրոֆեսիոնալիզմ ունեցող մասնագետ է եւ գործիչ, սա իմ համոզմունքն է եւ ես կարծում եմ Տիկին Գրիգորյանի թե մասնագիտական թե մարդկային որակները եւ թե ինչպես ես նշեցի բարձր պրոֆեսիոնալիզմը հենց այն հատկանիշներն են, որ օգնելու են Տիկին Գրիգորյանին լինել փայլուն մարդու իրավունքների պաշտպան։ Անդրադառնալով իմ շատ գործընկերների, իմ մի շարք գործընկերների այստեղ հնչեցրած կարծիքներին, պնդումներին, նա սկսեմ նրանից, որ Տիկին Մանուկյանը այսպես շատ ծաղրանքով կամ իրոնիայով, այսպես ասենք, նշում էր, որ Տիկին Գրիգորյանը իր կենսագրության մեջ իր աշխատանքային գործունեությունում ավելացել է տարբեր տեղեր գծիկով իրավաբան, կասկածի տակ դնելով, որ Տիկին Գրիգորյանը աշխատել է որպես իրավաբան եւ այլն, չգիտեմ ինչու է սա ասում Տիկին Մանուկյանը, գուցե Տիկին Մանուկյանը կարծում է, որ մարդու իրավունքների պաշտպանի ներկայացվող պահանջների մեջ իրավաբան լինելը պարտադիր է, տեղեկացնեմ, որ ոչ, սահմանությունը կարդացել եք Տիկին Մանուկյան, բարձր հեղինակության պահը նկատել եք, բայց չեք նկատել, որ մարդու իրավունքների պաշտպանի ներկայացվող պահանջների մեջ իրավաբանի մասնագիտություն չկա որպես այդպիսին։ Ինչևէ, անցնենք առաջ, այս իշխանությունները ցավոտ են տանում իրենց քիմքին ոչ հաճո հայտարարությունները եւ փորձում են, այսպես հասկացա Տիկին Մանուկյանի խոսքերից, իրենց համար հաճելի կամ իրենց համար ընդունելի եւ այդ կադր տեսնել մարդու իրավունքների պաշտպանի պաշտոնում, ստիպված եմ հիշեցնել կրկին անգամ, որ մեր բոլոր մարդու իրավունքների պաշտպաններ, այդ թվում եւ ձեր քաղաքական առաջնորդի օրոք գործունեություն ծավալած մարդու իրավունքների պաշտպանները ստիպված են եղել իրենց գործունեությունը ժամկետից շուտ դադարեցնել, որովհետև նրանց որոշ հայտարարություններ հաճո չեն եղել ձեր քաղաքական առաջնորդին Տիկին Մանուկյան։ Հիշեցնեմ Արմեն Հարությունյանի հասցեին հնչեցված իմ վատագույն կադրը, արտահայտությունը Ռոբերտ Քոչյանի կողմից հնչեցրած մարտի 1-ի իրադարձություններից հետո, հիշեցնեմ նաև Լարիսա Ալավերդյանի հայտարարությունից, կամ եթե նույնիսկ չեմ սխալվում, զեկույցներից հետո Տիկին Ալավերդյանի պաշտոնավարման կտրուկ դադարեցումը։ Ինչևէ, շարունակենք անդրադառնալով այն հարցին, թե քաղաքացիական պայմանագիրը դժգոհություն ունի Արման Թաթյանի գործունեությունից, պետք է նշեմ, որ քաղաքացիական պայմանագիրը դժգոհություն չունի Արման Թաթյանի գործունեությունից, քաղաքացիական պայմանագիր կուսակցության տարբեր անդամներ եւ տարբեր պաշտոնյաներ հնչեցրել են քաղաքական գնահատական պարոն Թաթոյանի կոնկրետ հայտարարությունների մասին, երբ նրանք կարծել են, որ պարոն Թաթոյանը խախտում է քաղաքական չեզոքության սկզբունքը, որը որ կրկին մարդու իրավունքների պաշտպանին ներկայացվող պահանջներից է։ Այս առումով պետք է նշեմ, որ նաև ձեր մի շարք գործընկերներ Տիկին Մանուկյան այլ պաշտոնյաների վերաբերյալ, որոնք ըստ ձեր գործընկերների քաղաքական չեզոքության պահանջը խախտում են, կրկին նման գնահատականներ հնչեցնում են, եւ դա նորմալ է, քաղաքական գործիչները նաև քաղաքական գնահատականներ հնչեցնելու համար են, այսինքն քաղաքական գործիչների տարբերություն ապա քաղաքական պաշտոնյաների կարող են նաև ապա քաղաքական պաշտոնյաների կողմից հնչեցրած գնահատականների վերաբերյալ քաղաքական գնահատականներ հնչեցնել եւ նաեւ գնահատել արդյոք այդ ապակայական պաշտոնյաների այս կամ այն հայտարարությունը քաղաքական բովանդակություն ուներ թե ոչ, եւ դուք, որ այդքան խոսում եք ազատ խոսքի կարեւորության մասին եւ քննադատության մասին, նաեւ պետք է պատրաստ լինեք, որ նաեւ ձեզ համար ոչ այնքան հաճո պաշտոնյաները կարող են ունենալ ազատ խոսք եւ քննադատական խոսքով հանդես գալ։ Անդրադառնալով նաև սահմանական, ես ավարտում եմ հիմա, սահմանական դատարանի որոշումները
an megnelien կարծում եմ լսած պետք է որ լինեք որ ձեր գործընկերները հաճախ փորձում են մեկնել սահմանջական դատարանի որոշումները դրական կամ բացասական լույսի ներքո այն ժամանակ երբ այդ որոշումները հաճելի են լինում ձեզ հաճո են լինում ձեզ հայտարարում են որ այս անգամ սահմանջական դատարանը սահմանջական արդարադատություն իրականացրեց օրինակ վերջին որոշման ժամանակ ձեր գործընկերը հենց այդպիսի հայտարարություն արել էր այն ժամանակ երբ այդ որոշումները ձեզ դուրս չեն գալիս ասում եք այս անգամ չիրականացվեց սահմանջական արդարադատություն բայց սա նույնպես նորմալ է սահմանջական դատարան անի որոշումները նույնպես կարող են մեկնվել քաղաքական գործիչների կողմից։ Կրկին հիշեցնում եմ, քաղաքական գործիչները գնահատականներ հնչեցնելու համար են։ Այսքանը շնորհակալություն կոչեմ անում կողմ քվեարկել Տիկին Գրիգորյանի թեկնածությանը, եւս մեկ անգամ վերահաստատելով իմ համոզմունքը, որ այս պաշտոնի համար Տիկին Գրիգորյանը իդեալական թեկնածու է։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Իմ հարցն էլ առնչվում գերիներին, ես ուզում եմ հետաքրքրվել ձեր գործիքակազմերի մեջ արդյոք որոշակի փոփոխություն լինելու է գերիների վերադարձի մասով, ինչու, որովհետև նախորդին Ադրբեջանի նախագահը հաշվի առնելով Հայաստանի վարած քաղաքականությունը գերիների վերաբերյալ հայտարարել է, որ երբ ենք վերադարձնում ենք նրանց Հայաստան, նրանց ձերբակալում են, հնարավոր է խոշտանգեն եւ մեր նախկին բանտարկյալների ցուցմունքները վկայում են այն մասին, որ գերինել է ենթարկվելու դաժան խոշտանգումների։ Ես ուզում եմ հասկանալ այս պայմաններում դուք ինչպես եք պատկերացնում ձեր հետագա աշխատանքը եւ արդյոք Հայաստանի վարած քաղաքականությունը խանգարելու է ձեզ միջազգային ատյաններում, որովհետեւ հայտնի է, որ դուք միայն եվրոպական դատանում չէ, որ ներկայացնում եք Հայաստանի շահերը եւ հետեւաբար ինչ եք անելու այս իրավիճակում, քանի որ ունենք նոր իրողություններ։ Եվ դուք մի առիթով հայտարել եք, որ այո, Հայաստանում շատ դեպքերում մի փորձեմ վերարտադրել ձեր խոսքը, կան հայտարություններ, որոնք այո դժվարացնում են ձեր աշխատանքը միջազգային ատյաններում։ Ինչ ենք անելու, կարծում շարունակել ենք նույն ձև աշխատել, ինչ որ արել ենք մինչև այս պահը, որևէ տարբերություն չկա մեր գործունեության մեջ, երևի համապատակվում այսքանով դերևս։ Արձագանք։ Չէի ակնկալում այդքան պատասխան կարճ, բայց այնուամենայնիվ խնդիրը կա եւ խնդիրը պետք է արձանագրենք։ Ու նաեւ ես կուզենայի դուք պրոֆեսիոնալ պատասխան տաք այն հարցին, թե ինչու ՄԱԿ-ի միջազգային արդարադատության դատարանը մեր եւ Ադրբեջանի միջեւ դրեց հավասարության նշան։ Մենք ունենք ըստ էության խոշտանգված գերիններ, մենք ունենք անմարդկային վերաբերմունք մեր քաղաքացիների նկատմամբ, մենք ունենք Հայաստանի տարածքներ խուժած ադրբեջանական զինուժ, ահռելի ագրեսիայի փաստեր, պատերազմական հանցագործության դրվագներ, արգելված զենքի կիրառման մասին անհերքելի ապացույցներ, բայց այս բոլորը հաշվի առնելով Ադրբեջանը ու մենք միջազգային դատանում դրվեցինք հավասար նժարների վրա եւ հավասարության նշան դնելով երկու երկրների նկատմամբ կիրառվեց հայցի ապահովման միևնույն միջոց, ինչու չհաջողվեց այս փաստարկները ՄԱԿ-ի միջազգային դատանում ներկայացնել։